Bonjour chers élèves, j'espère que vous allez bien. Moi, ça va bien. Aujourd'hui, nous allons étudier les membres de la famille. Regardons ensemble, qu'est-ce que j'ai préparé pour vous? Chers élèves, aujourd'hui, on va apprendre la prononciation du son I, le vocabulaire de la famille. On va apprendre à parler de la famille. Allons-y. Le son I, consonne I. Regardons, une fille, une famille, une petite fille. Տեսնենք, թե որտեղից է արտասանվում այդ I հնչյունը։ Եթե նկատում եք, բոլոր բառերի մեջ ունենք ILL. Regardons ensemble maintenant le consonne I, le son I. Une fille, une famille, une petite fille. Սիրելի աշակերտներ, ինչպես գիտեք, ֆրանսերենում մի շարք տառապյացություններ միանալով իրար ունենում են այլ արտասանություն։ Հետևաբար, երբ որ մենք տեսնենք I-ը, կկարդանք I-ը, այսինքն ILL-ը միասին կկարդանք I-ը։ Դա պայմանավորված է նրանով, որ I-ն նախորդում է բաղաձայն։ Օրինակ, ֆի բառում F, fille, famille բառում M, famille, une petite fille։ Եվ այս բոլոր բառերը վերաբերվում են ընտանիքի անդամներին, դրանց թարգմանությունը շուտով կտեսնեք։ Բայց հարկ է նշել, որ կան բացառություններ։ Regardons ensemble les exceptions. Par exemple, une ville, un village, 1000, million, milliard, tranquille, ուշադիր եղեք, այս բոլոր բառերը բացառություններ են և չեն վերաբերվում վերևում տվարկված կանոնին։ Allons-y maintenant. Voyons ensemble les membres de la famille. Les grands-parents, le grand-père, la grand-mère. Les grands-parents, տատիկ-պապիկ, le grand-père պապիկ, la grand-mère մայրիկ։ Ֆրանսերենում խոսակցականում փոքրիկները չեն ասում le grand-père, la grand-mère, փոխարենը ասում են papi et mamie. Les parents, les grands-parents նշանակում էր տատիկ պապիկը միասին և les parents նշանակում է ծնողներ։ Allons-y. Femme, mari. Femme նշանակում է կին, mari նշանակում է ամուսին։ Et voilà, nous avons la mère et le père. Մայրիկ և հայրիկ. La mère, le père. Ուշադրություն դարձրեք հոդերին, les articles. La mère օգտագործվել է la, article défini, parce que maman c'est féminin. Et le père, on a utilisé le parce que nous avons le père qui est masculin. Les enfants, le fils, la fille, le fils. Faites attention, ուշադրություն դարձրեք. Fils, ici nous avons elle, non, il ne faut pas prononcer. Fils, fille. Հետևաբար, տղա և աղջիկ. Les enfants, երեխաներ. L'oncle, la tante. Հիմա կհարցնեք, թե ինչու ունենք երկու օնքլը, parce qu'en français, l'oncle հոր եղբայր և մոր եղբայր, երկուսին էլ նույն ձև են անվանում ֆրանսիացիները, ինչպես նաև ունենք la tante հորաքույր և մորաքույր։ Այստեղ ևս ուշադրություն դարձրեք արտիկլներին, որոշեք ինքներդ, թե ինչու ենք օգտագործել լ և ինչու ենք օգտագործել լա, կարծում եմ արդեն ճիշտ պատասխանը ունես, գնանք առաջ։ C'est le cousin, c'est la cousine. C'est-ի մասին էլ փորձեցի այս կերպ հիշեցնել ձեզ։ Ինչ էր նշանակում c'est? Ça. Հետևաբար c'est le cousin, ça զարմիկն է, c'est la cousine, զարմուհին է։ Faites attention à la prononciation. Un cousin, une cousine. Un cousin, une cousine. Այ cousine-ի ժամանակ եթե գեղեցիկ այսպես ժպտակ, շատ ճիշտ կարտասանեք բառը։ Cousin, cousine. Սիրելի աշակերտներ, եկեք միասին ուսումնասիրենք les membres de la famille tous ensemble։ Պատկերացրեք, որ ես եմ ներկայացնում իմ ընտանիքի անդամներին և դրա համար պիտի օգտագործեմ իմ։ Հետևաբար ֆրանսերենում կունենանք մա, մոն և մե։
ման կօգտագործենք այն ժամանակ, երբ մեր գոյականը կլինի իգական, féminin, mon quand ça va être masculin et mais quand ça va être pluriel. Allons-y. Ma famille, mes parents, mon grand-père, ma grand-mère, mon grand-père. Mon grand-père parce que grand-père c'est masculin. Ma grand-mère parce que la grand-mère c'est féminin. Mes grands-parents. Եվ օգտագործել ենք մեն, որովհետև հոգնակի են, տատիկն ու պապիկը միասին։ Mes parents, mon père, ma mère, mon oncle, ma tante, mon frère, moi. Եկեք այստեղ կանգ առնենք։ Ինչ է նշանակում moi? Moi նշանակում է ես, օգտագործում ենք շեշտված անձնական դերանունը։ Ես, moi. Ma sœur, mon cousin, ma cousine. Սիրելի աշակերտներ, ուշադիր նայեք այս նկարին, դուրս գրեք ձեր բառատետրերի մեջ անծանոթ բառերը և սովորեք։ Chers élèves, եթե դուք եք ուզում ներկայացնել ձեր ընտանիքի անդամներին, առաջարկում եմ ուսումնասիրել մի քանի նոր բառեր և նախադասություններ։ Nous sommes 4 dans notre famille. Notre famille se compose de 4 personnes. Il y a 4 personnes dans notre famille. J'ai un cousin. Nous avons 2 cousines. C'est mon père, par exemple. C'est ma mère. C'est ma sœur. C'est la cousine de Julie. Ou, par exemple, c'est le père de Michel. Փորձեք այս նախադասությունները կիրառելով պատմել ձեր ընտանիքի մասին։ Այժմ առաջարկում եմ, որ լսեք տեքստը։ Allons-y, nous avons aussi le texte. Je m'appelle Arsène Vartanian. Ma famille est nombreuse. Dans la famille, il y a 4 enfants. Ma sœur aînée s'appelle Catherine. Elle a 18 ans. Mon frère Vahé est son cadet de 4 ans. Vahé est mon aîné de 2 ans. Encore, j'ai mon petit frère. Il est mon cadet de 3 ans. Mes parents travaillent. Mon père est ingénieur des ponts de chaussée. Il a 48 ans. Ma mère est infirmière. Elle a 43 ans. Mes grands-parents, ce sont les parents de maman, vivent avec nous. Mon grand-père travaille, lui aussi. Il enseigne la chimie dans un lycée. Je veux correspondre avec un garçon ou une fille de mon âge. J'envoie ma photo. Je suis au centre. Écris-moi. Arsène Vartanian. Allons-y, chers élèves. Bnakanabar, vous avez les mots inconnus dans le texte. Et ici, je vous propose de voir la traduction des mots inconnus. Après lire et apprendre le texte, après étudier la traduction des mots, je vous propose de jouer un jeu. Առաջարկում եմ, որ նկարագրություններ բաժնում դրված վարժությունը կատարեք, ուշադիր կարդացեք տեքստը, սովորեք անծանոթ բառերը, որպեսզի վարժությունը ճիշտ կատարեք։ Սիրելի աշակերտներ, այսօր սովորեցինք ընտանիքի անդամների անվանումը, չնայած դա ձեզ համար կրկնություն էր, որտեղ արդեն գիտեիք, եւ այս տեքստի օգնությամբ փորձեք ներկայացնել ձեր ընտանիքը։ Voilà, je vous souhaite bonne journée. Au revoir.